տեսանք դա իրոք հրաշք էր։ Հրաշք էր, որ մենք ունենք այսպիսի երեխաներ, ունենք այսպիսի սերունդ, այսպիսի հրաշք սերունդ է մեծանում, ուժեղ, ճարպիկ, ճկուն, բարի, եւ ինչ ասեմ, Կարեն ջան, ես կուզնայի, որ դու հիմա ինքդ ավելովան ներկացնեիր քո այս երեխաներին եւ ասեիր ամեն մեկի կենսագրականից մի փոքր կտոր պատմեիր մեզ, թե ինչպես են եկել, ոնց են եկել։ Կարծում եմ արդեն իրանք իրանց ներկայացրեցին, ուղղակի ես անունները շեշտեմ, թող իրանց համար սա մեծ հաճույք լինի իրանց ծնողների համար, ուրեմն Սարգիս, Տիգրան և Համբիկ, ուրեմն նրանք շատ փոքր հասակից են պարապում, ուրեմն ուշու մարզաձև, կարատե, ուրեմն Տիգրանը 3 տարեկան էր, որ եկել էր մոտս, Համբիկը 4 տարեկանից այն մոտ եղել, որ միայն նրանց հետ աշխատել ենք գիմնաստիկա, չկունաստրել ենք, աշխատել ենք նրանց շպագատի եւ այլն, այդ ձեւ աշխատանքներ է տարվել, միջև որոշ տարիք եկել է եւ սկսել ենք նրանց արդեն մարտական կամ այսպիսի արվեստն է սովորացնել։ Սարգիսն է նույնպես փոքր հասակից եւ այսօր բավական հաջողություններ են տալի, ուրեմն Սարգիսը ուրեմն առաջ անգամ մրցումների ելույթ ունեցավ, արդեն այս տարվա մեջ 2 անգամ, երկուսն է զարմացրեց, առաջ տեղ, առաջ տեղ, ուրեմն ոչ թե մենակ իրանք, այնտեղ նստած են բոլոր այդ տղաները, որոնք ստացել են գոտիներ, կարամ ասեմ ավելի բարձր գոտիների են արժանի, ուղղակի մեր դպրոցի պայմանները ստիպում են, եթե մենամարտի հետ չի զարգանում իրանց այդ պարային, սպորտային արվեստը, գոտիները չեն բարձրացնում, սա անպայման նրանք պետք է ապացուցեն, որ իրանք մենամարտի մեջ են լավ, և դրա համար այդ ընթացքում նոր գոտին բարձրացնում ենք միաժամանակ, դրա համար գոտիները ցածր են, բայց բավականին բոլորն են շատ արդյունքոտ, առաջի տեղ, առաջի տեղ, առաջի տեղ, ուրեմն փակցրված են նկարները մրցումների տեղը, որ տեսնեք ընթացքում, եթե ժապավեններ լինի, կտեսնեք ինչքան հաջողություններ են ունենում տարբեր այդ ոճերից, սպորտային կարատե, ուշու, զենքային աշխատանքներ, ցուցադրական ելույթներ, երաժշտական, ամեն մեկը 4 հատ առաջի տեղ ա վեկա, ամեն տրոֆին այսքան ու մեզ գումարներ են։ Ուրեմն տրանով մենք էլ ենք ուրախանում, բայց հարցը մրցումները չեն, դրանք ոնց որ որակավորում են երեխային, այլ հարցը երեխան, որ ինքնիրուն ցանկություն ունի պարապելու, ստիպողական չի, քանի որ այս Ամերիկայում ծնողները ավելի շատ լսում են երեխաներին, քան ստե երեխաները ծնողներին, որ մենք այստեղ հենց դա ենք կրտում, և ամենակարևոր պրոցեսը, որ մեր դպրոցում կատարվում է, դպրոցի սենսեյը ստիպում է, պարտադրում ենք, որ բոլորը այն երեխաները, որոնք հայկական դպրոց են գնում, պետք է իմանան ԱԲԳԴ-ն, պետք է իմանան մի քանի արտասանություն ու գրել կարդալ, այդքան բան ենք պահանջում, ու ամեն անգամ ստուգում ենք, հետևում ենք, որ դա լինի, այսինքն ծնողի պարտականություն ես, այո, որտե շատ շատեր հայկական դպրոցից ուրեմն հնարավորություններ չունեն դա հայկական դպրոցների, ու ոնց որ աշխատող են լինում, և երբ որ նրա հետ խոսում ես, ես պակասում հայկական քերականություն, մենք ինքներս Հայաստանից եկել ենք, արդեն 15 տարի այստեղ ենք, արդեն զգում ենք, որ աղավաղվել է մեր խոսակցությունը, դժվարանում ենք մաքուր հայերեն խոսալը, իրոք է ձևը, հավատացեք, իրոք է ձևը, ես զգում եմ, երբ որ Հայաստան ինքս գնում եմ և լսում եմ հայկական այդ բառերը, որ այստեղ մենք չենք օգտագործում, շատ քաղցր ա թվում, շատ կիրթ ա թվում, գիտեք, ու հաճելի ա, և զգում ես, որ դժվարանում ես իրանց նման խոսաս, սա դրա համար փորձում ենք, որ մեր երեխաները գոնե որոշ չափով հայերենը ոչ թե մենակ խոսալուց բացի ճիշտ խոսան և գրել կարդալ իմանան, որ մի օր Հայաստան գնան չամանչեն, շատ կարևոր ա դա։